Մենք պետաիրավական հարցերի հանձնաժողովում շատ իմ կարծիքով ավելի հանգամանալից քննարկեցինք զեկույցը, շատ հարցեր ես էլ ուղղեցի։ Այսօր մի այլ հարցի եմ ուզում անդրադառնալ։ Երեք մենք այստեղ այս դահլիճում որոշում կայացվեց քննիչ հանձնաժողովը պատերազմի հետ կապված 44-օրյա աշխատանքները կես տարով երկարաձգել։ Հարցս հետևյալն է. 21 թվականի հունիսի 21-ին Մարտիրոսյանի և Մինասյանի կողմից, Նիկոլ Փաշինյանի և այլ բարձրաստիճան պաշտոնատար անձանց կողմից առերևույթ պետական դավաճանություն կատարելու փաստով ներկայացվել է հաղորդում։ Առաջին Ատյանի դատարանի իրավական վերլուծությամբ արձանագրվել է։ Դատախազությունն ընդունել է այն փաստը, որ ներկայացված դիմումում առկա են կոնկրետ հանցագործության հատկանիշներ, մատնանշող տեղեկություններ, և դրանում մատնանշված հանգամանքների շուրջ բացակայում է նույնիսկ նախնական ստուգում կատարելու անհրաժեշտությունը։ Ինչ ընթացք ունի այս գործը, գլխավոր դատախազությունն ինչ դիրքորոշում ունի այս հարցով, ի վերջո հարցաքննվել է այս ընթացքում Նիկոլ Փաշինյանը, և ընդհանրապես այս գործի ընթացքը որ փուլում է գտնվում, այս հարցը հետարկվում է շատ-շատ մարդկանց։ Ես խնդրում եմ, եթե կարող եք ավելի հանգամանալից պատասխանել, և ձեր կարծիքով որպես գլխավոր դատախազ, չեք կարծում, որ 44-օրյա պատերազմի հարցերով ճիշտ կլինի ստեղծել հատուկ համակարգ, որտեղ ընդգրկված կլինի քնչական մարմինը, լիազոր դատախազը կամ դատախազների խումբը և մասնագիտացված դատարաններ կամ դատարան, որպիսի այս գործը ցակուցրիվ չլինի։ Ես գիտեմ, որ հարուցված են հազարավոր քրեական գործեր, որոնք տարբեր քրեական գործեր են, և մի մարմին կամ այսպես ասած իրար հետ շատ հաճախ կապել չունեն, թեև բոլորը կապված են իրար հետ։ Եվ ի վերջո, որպես գլխավոր դատախազ, ձեզ չի անհանգստացնում այն փաստը, որ մինչև օրս հրապարակված չէ 44-օրյա պատերազմում զոհվածների և անհետ կորածների անունները։ Գոնե դուք, որպես գլխավոր դատախազ, ձեր մոտ ունեք այդ ցանկը, այդ ցուցակը ունեք։ Շնորհակալ եմ, պարոն Նազարյան, ես ինձ մոտ նշումներ արեցի, կաշխատեմ որևէ բան բաց չթողնեմ ձեր բարձրացրած հարցերից։ Հաղորդումը, որի մասին դուք նշում եք, դեռևս 2021 թվականին կցվել է 44-օրյա պատերազմի, եթե իմ հիշողությունը չի դավաճանում, հա, կցվել է վարույթին և վարույթի շրջանակներում քննության առարկա է հանդիսացել։ Ես հսկող դատախազը չեմ հանդիսանում վարույթով և չունեմ այս պահի դրությամբ ամենաթարմ տեղեկատվությունը, թե քանի անձ է հարցաքննվել վարույթով, բայց մենք կարող ենք տեղեկատվությունը տրամադրել հարցման դեպքում։ Ուղղակի, եթե իմ հիշողությունը չի դավաճանում, կան հարցաքննության արձանագրություններ ձեր կողմից նշված պաշտոնատար անձանց մասով, բայց ես 100% վստահություն չունեմ, թե դրանք որ դրվագներին են վերաբերում, ուստի առավել առարկայական կկարողանամ ձեզ պատասխանել, եթե ունենամ ձեզնից կոնկրետ հարցում և կարողանամ հսկող դատախազի կոնսուլտացիայի արդյունքում հասկանալ, թե որտեղ է գտնվում վարույթը, ինչ փուլում է գտնվում, բայց ինքը քննության մեջ է, և դուք ճիշտ նշեցիք, որ սկզբում հարուցվել էին բազմաթիվ վարույթներ, որոնք քննվում էին մի փոքր ավելի հա տարածական ձևաչափով, ինչպես ասացիք, ցակուցրիվ, բայց վարույթները միացվել են, և այս պահի դրությամբ քննվում են այն տրամաբանությամբ, որ միևնույն հարցին վերաբերող, միևնույն դրվագին վերաբերող վարույթները լինեն հնարավորինս կոմպակտ մեկ վարույթի շրջանակներում հավաքված։ Այստեղ մինչ այս պահը դատախազությունում քննարկված վարույթների հետ կապված ես անհանգստություն չունեմ գերծանրաբեռնված վարույթներով, որովհետև օրինակ մարտի 1-ի մասին խոսելիս ասացի, որ 800 հատոր է դարձել մարտի 1-ը, և գործը, որը որ չափազանց ծանրաբեռնվում է փաստերով ու վարույթներով, ուղղակի դատարան հասնելու հեռանկար չունի։ Այս առումով կարծես թե ողջամտություն կա խմբավորված վարույթների, և պարբերաբար մենք էլ քնչական կոմիտեն էլ հրապարակում ենք արդեն ավարտվող և դատարան գնացող դրվագներ հետ կապված։ Վերջերս նաև մենք մի նախաձեռնություն ունենք էլի տեսալսողական մեդիայի հետ, մենք փորձել ենք ամփոփել դատարանում գտնվող 44-օրյա պատերազմի հետ կապված գործերը և ներկայացնել, թե դրանք որ դրվագներին ու որ պաշտպանական շրջաններին են վերաբերվում։ Այս առումով դրանք գտնվում են իմ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի և գլխավոր դատախազի
դատախազի ուշադրության կենտրոնում եւ զինվորական դատախազը նաեւ ի պաշտոնն է իմ տեղակալն է եւ բոլոր վարույթներով որոնք որ դատարան են գնալու ամենամեծ դրվագներով քննարկվում են նաեւ ինձ մոտ նոր դրանք ոնց որ վերջնական կոնսուլտացիաների արդյունքում ուղարկվում են դատարան իհարկե որևէ կերպ չնսեմացնելով հսկող դատախազի ինքնուրույնությունը հուսամ ոչինչ չբաց թողեցի այս առումով ձեր կողմից նշած մարմնի ձևավորումը որը իրենում կներառի դատախազներին ու քննիչներին ես կխնդրեմ ձեռնպահ մնալ ինչու որովհետև սա դառնում է կարծես ad hoc դատարան իսկ ad hoc դատարանի ձևավորումը ինքնին խնդրահարույց է իրավաչափության տեսանկյունից գուցե այստեղ պետքա քննիչ հանձնաժողով իրավապահ համակարգ արդյունավետ համագործակցության ձևաչափ մտածել որը ավելի կոգնի գործերի բացահայտմանը որովհետև օրինակ տարբեր միջոցառումների ժամանակ ինձ մոտենում են մայրեր 1 րոպե ուղիղ որոնք ասում են հանգամանքներ որոնք որ ես օրինակ ինձ զեկուցված գործերով չեմ տեսել հետո խնդրում եմ ստուգել եւ տեսնում եմ որ չէ այդ դրվագը օրինակ քննության արժանի հանգամանք է եւ դա ներառվում է մեջը այս առումով այդ դիալոգը ես ինքս շատ եմ կարեւորում եւ կարաչարկեմ գուցե քննիչ հանձնաժողովի եւ իրավապահ համակարգի մեջ այս փոխգործակցությունը կարողանանք ինստիտուցիոնալ մակարդակում ապահովել Իքին վարթապետյան հրաշարկում արձակ հարցերը շարունակեք հատկապես խնդրում եմ այն հարցին անդրադառնալ թե ինչու միջի չի հրապարակվում զոհվածների ու անհետ կորածների անունները եւ արդյոք ձեր մոտ գոնե կա այդ ցուցակը եւ ոչ թե հիմա մի օգտվելով այս արձագանքի հնարավորությունից սա ոչ թե հարց է այլ կոչ է ուրեմն ծնողների տարբեր խմբեր տարբեր պահանջներով դատախազության ենթակա կամ չգիտեմ ճիշտ ձևակերպումը մարմիններ են այցելում ուզում են հանդիպել ղեկավարների հետ շատ հաճախ այդ ձգձգվում է այդ հանդիպումը շատ հաճախ այս կամ այն պատճառով չեն ընդունում ես ուղղակի խնդրում եմ անկախ նրանից ինչ պահանջ կլինի կամ ինչ հարցերով կլինի հրահանգեք որ այդ ընդունման զրույցի պրոցեսը արհեստականորեն չձգվի, որ ավելորդ աղմուկ աղաղակ չառաջացնի։ Ի վերջո նրանք հերոս տղերքի ծնողներ են, կարելի է նրանց լսել, իրենց հարցերին պատասխանել։ Շնորհակալ եմ պարոն Նազարյան։ Ծնողների մեծ մասը հենց անձամբ ուզում է գալ ինձ հետ զրուցել։ Այս առումով, քանի որ ես բովանդակային որևէ պատասխան ուղղակի մասնավոր զրույցի շրջանակում չեմ կարող տալ, այո, այս մասով ես իմ տեղակալներին, որոնք համակարգում են աշխատանքը, եւ հետեւողական եւ նաեւ հետադարձ կապի առումով դեպի ինձ վարույթի շրջանակներում անպայման ծնողներին աշխատում ենք ընդունել եւ խնդրում ենք միջնորդությունները ներկայացնել մեզ օգնող կոնկրետ ձևաչափով տեսեք շատ հաճախ օրինակ հավաքվում են 40 հոգով գալիս են եւ դա վերածվում է շատ էմոցիոնալ զրույցի ես դեմ չեմ մենք կարող ենք էմոցիոնալ զրուցել մի քանի ժամ գուցե մի քիչ պարփվել հանգստանալ բայց դա չի բուժում մեր ցավը այս առումով ես փորձում եմ բերել մաքսիմալ արդյունավետ աշխատանքի ձևաչափի միջնորդություններ, կարգավիճակ, իրավահաջորդ ճանաչել, այսինքն կոնստրուկտիվ դիալոգի, որպեսզի մենք էլ կարողանանք այդ ստացած ինֆորմացիան օգտագործել վարույթներով։ Վարույթը շատ հնարավորություն է տալիս ճշմարտությունը բացահայտելու։ Ձեր կողմից նշված ցուցակների մասով ես ինքս եմ խնդրել ինձ համար անհատական այդ ցուցակները կազմել եւ ունենալ, երբ դեկտեմբերին ես գնում եմ Եռակողմ հանդիպման, դա իմ առաջին այցներ եւ առաջին հանդիպումները ձևաչափով, ես հստակ դիտեի պահվող բոլոր անձանց անուն, ազգանուն, հայրանուն, կենսագրություն, ծննդյան տարեթիվ, որտեղ դրանք ինձ համար անձանց քանակ չէ, դրանք անհատապես անձինք են, որոնցից յուրաքանչյուրի ճակատագիրը մեծագույն արժեք է մարդու իրավունքի տեսանկյունից եւ ինձ համար այս առումով մենք այդ ցուցակների նկատմամբ ես կոնկրետ եւ դատախազությունը շատ ուրախալի ենք եւ գիտեմ որ նաեւ ազգային անվտանգության ծառայությունն էլ այս առումով շատ հետեւողական աշխատանք տանում անձանց իդենտիֆիկացնելու կարգավիճակներ տալու հետ կապված եւ մենք ազգային անվտանգության ծառայությանը շատ արդյունավետ այս մասով համագործակցում ենք